Երեք կոնցերտ կտես, շատ հիանալի համերգ է։ Շատ է երգել։ Գջնջի։ Գջնջի եմ կուրախ եմ ես։ Դե ինչ, բարի օր։ Իմ ձայնը մի քիչ քաշված է, այո, քույրս է, չեք շփոթում, ինքն է, էլի ինքն է, էլի մեր նոր բլոգը սկսվում է հենց այսպես, և մենք այսօր ես, Իրինա և Մայրիկս գտնում ենք Վիեննա, այնտեղից Պրագա, բայց դեռ Երևանում ենք, մի ոտով ենք, չէ՞, արագ նախաճաշան ենք, չէ՞, արագ նախաճաշ ենք անում, հետո մի հատ երկուսով գնում ենք Մի փոքր ժամանակ ունեն և չկործնելով այդ թանկարժեք ռոպեները, ալեքի հետ եկել ենք հեծանիվ քշելու մինչ թռիչքը։ Ալեք, Ալեք, այդ ինչ ես նայում ձայ։ Այնպես որ այդ խղճիխայթը յարգ է, միշտ կա, ամեն թռիչքից առաջ կա, փորձում ես ամեն ինչ հասցնել, ամեն ինչ անել նրանց ուզածով, նրանց համար, որպեսի հանկարծ շատ չկարոտ է, այո, մինչև թռիչքը բոլորին միշտ շատ դժվար է լինում, բայց երբ հասնում ես տեղ, հասկանում ես, որ ինչքան կարևոր է, սրա մասին շատ անգամ եմ խոսել, բայց ևս մեկ անգամ փորձեցի նաև վլոգում կիսվել, որ շատ կարևոր է առանց երեխաներ, թե ամուսիններով գնալ և ինչու ոչ, ես այս անգամ մեկնում եմ քույրիկիս և մամայի հետ, այնպես որ սա շատ հետաքրքիր մեկ շաբաթ եմ ես սպասում։ Երկուատ ինչ։ Չիպս։ Դե քանի որ մաման գնում ա, այդ չիպսը կարելի ա։ Ոնց է նայում մամային քույրիկին։ Մաման հեչ լավ չի անում այս քաղցրները, որ ենք հավաքում։ Հետո դուք պատրաստ եք թռիչքին գներեք։ Պատրաստ ենք փորձությունների ենթարկվելու ու թռիչքին։ Այդ գիտես ավելի շատ ես նիհարում, որ տեսնում եմ։ Ես արանքում փոքր-փոքր ուտելու եմ։ Ճամփորդում ենք, այո, մեր ամբողջ ճամփորդության ընթացքում լինելու է Իրինա քաղցր մի կեր, Լուսկա դու հաց կեր, որովհետև քեզ պետք է լցվել, քաշավակեր, ու այդպես խոսակցներից կներեք իմ ձայնի համար, ես ինչ-որ խնդիր ունեմ ձայնալարերից հետ։ Շատ է երգել։ Երեք կոնցերտ կտես, շատ հիանալի համերգ է։ Շատ է երգել։ Հիմա էլ գնում ա Վիեննա երգել։ Ամերգային ծրագիր։ Ամերգին Հա, Վիեննա և Պրագա։ Ուղղակի այգում ա երգել, ինչ թողեցին առաջին, մրսել չմրսելու թեմաները շարունակվում են մեզ։ Մամայի հետ ենք, մաման վաճասի, մրսեինք։ Իմ ձայնը քանի գնում վատանում է, այս անգամ վլոգի ընթացքում դուք լսելու եք Լուսինե Թովմասյանի բան, դե պրված ձայնով։ Հանակը, որ ասեմ, շատ տաք է կամ արևոտ է ոչ, բայց այն ու ամենայնիվ մեր տուրիստական մեկ շաբաթը սկսվել է, մեկ օր ունենք Վիեննայում և վաղը, դե լավ էլի, թարգ եք էլի վաղ, հա, ինչ էի ուզում ասի, դժվար է լինելու, մտքերը դասավորել և ձեզ հետ կիսվել այս երկուսի հետ։ Այ
է սովորածնեմ ինչ անենք։ Հրը տեսնեմ, մոդելի նման, մոդելի։ Գիտեք, մի տեղից մի տեղ կնալը շատ դժվար է։ Որովհետև ամեն քայլափոխին ամեն մեկը ուզում է մի խանութ մտնել, այո, երեքին մի անգամից հավաքվել են միասին և մեկ այս խանութն է ուզում, մեկը մյուսն է ուզում և այս պահին ես եմ դրսում մնացել, հանգստանում եմ վստարանին նստած և սպասում Հերային և մամային։ Այս օրը կանցնի, իսկ մենք դեռ շատ բան ունենք Վիետնամ տեսնելու, որովհետև ընդամենը 1 օր ունենք այստեղ։ Հա, իմ ձայնը չի վերականգնում, ասեմ, քանի գնում ավելի է վատանում, բայց ոչինչ, մի քիչ կտրված ձայնով կխոսեմ։ Լավ եք տեղավորվել։ Ինչքան լավ։ Ինչպես նված է։ Դե իհարկե չեն կարող վերջվերցնել այս տուր բասերը և տեսնել ամեն ինչ շատ արագին է իրիչ։ Հաղուծ չի նստեմ։ Դե պարձա չէ, որ դրսի ուտելիքն էր, պետք է ուտեինք։ Ձայնիս ես ուշադրություն իրին ադարձնում։ Ոչ մենակ ես։ Մեկը հոտոգ ալտում, մյուս այս ենց։ Բայց հատուկ, հատուկ ավստրիական։ Համովա չէ։ Ես էլ իմնա։ Լեն ձ ասեք, ոնց եք ձեզ զգում։ Հիանալի։ Ինչ հիանալի։ Լավ։ Ինչ լավա, որ մեկը կայրան լավ ազգում, բայց ինչ եմ վատ։ Լավ մեջքս ծավմա, որդներս ծավմա։ Ձենս էլ չկա։ Ես իրան մեկը ես կողքից նստի, մեկը ես կողքից նստի։ Ու հարցեր քեզ տանք, լավ թասով չենք անի, պրոստը գլուխը սենց կանեց, որ ես մեկը սատենցեղ է, ես մեկը սատենցեղ է, հետո հարցնենք ով ամենաբարին եղը, իրայ գլուխը կանեց ատենց։ Ես համաձայն չեմ։ Ես համաձայն չեմ։ Ինչի, որտեր դու ես բարին եղը։ Չէ, ես համաձայն չեմ։ Որտեր իրականությունը կտքի մանա։ Մենք արդեն train station-ում ենք և պատրաստում ենք գնալ Պրագա։ Մենք Պրահայում ենք, շատ լավ եղանակ է, շատ, արե։ Մանգալու այսօր չեք պատկերացնում, ինչքան շատ ենք այսօր մանգալու, շատ-շատ։ Բայարկ է։ Նույնիսկ շոքեցի արդեն, նենց արև ադուրս եք է։ Մենք լավ եմ ունոտո, մենք, այսը պացվելա։ Հան չեն հասկանում։ Ուղակի չեն հասկանում, որ պետք է երբեմն անձրևն էլ վայելել, անձրևն էլ ախր հավես։ Ենք հասանք Պրագա։ Մի երկու ինֆորմացիա պատմեմ, դիսեր, մի երկու ինֆորմացիա պատմեմ, Վիեննայից Պրագա մենք եկել ենք գնացքով, գնացքի մեջ մնացինք ճանապարհը մոտավորապես 4 ժամ 15 րոպե, մոտավոր լավ 4:30, Վիեննայի կենտրոնից նստում ես գնացք և տալիս ես համարյա Պրագայի կենտրոնից։
շատ սիրում ճանապարհեր, ինչ խոսք, քանդավ էր մի քիչ գնացքը, բայց դա ամենաարագ գնացքն էր։ Բայց երբ առնում էինք տոմսերը, Պրագայի ուղիղ թռիչք չկար, այնպես որ ստիպված էինք վերցնել Վիեննա և գալ Պրագա։ Մեր հիմնական օրերը անցկացնելու ենք հենց Պրագայում։ Դե ինչ, մի երկու բառ պատմեմ, թե ինչպես անցավ Պրագայում մեր առաջին օրը, որ մենք վաղուց արդեն սենյակում ենք ես ու մաման և անկողնուս չեն կարողանում վեր կենան, որովհետև այդտենց հոգնած ենք, իսկ իմ քույրը Իրինան մի 3 ժամ ավել մնացել է դրսում և 3 ժամից ավել ման է եկել։ Որտեղից է ստանում այդ էներգիան, չգիտենք, բայց պիտի մենք էլ քնենք և Աղտնիկը տեղա։ Չէ, իրականում շատ ուրախ ենք և շնորհակալ, որ այսօր արև դուրս եկավ և գոնե արևի ժամանակ քայլելն ու վայելելը քաղաքը շատ ավելի ուրիշ է, քան Անդրևանոցով և Անդրևի ժամանակ։ Ինձ տպավորեց որ առաջին անգամ եմ Պրագա, 15 տարի առաջ լինելու հիմա, լրիվ մոռանում ես, ամեն ինչ ես մոռանում։ Why do I try? Why do I try? Ինձ ամեն բարկեն բացատրում են, թե վլոգը որն է, ասմա վլոգը, երբ որ լրիվ իրական կադրեր են լինում։ Հա հասկացանք իրական կադրեր, բայց մի քիչ էսթետիկ սիրուն լինի էլի։ Ես իմ ձայնը ուշադրություն մի դարձրեք, ես ուղղակի իսկականից շատ վատա իմ ձայնի, բայց մրցած չեմ, ես ամեն անգամ կրկնում եմ էլի։ Ահ, նայել եմ դեմքս հիմա, եթե սա է իրականությունը, ինչ անենք։ Ես ամ էր դեմքերը, իրական մեր դեմքերը սրանք են։ Շատ եմ քեզ կարոտե։ Իսկ դուք նման մեսիջներ ուղարկում եք ձեր ամուսիններին, երբ որ դեռ ընդհանրապես ընդհանուր առմամբ 4 օր եք բացակայել։ Դե լավ։ Քչնջի։ Քչնջեմ կուրախանաս։ Քանի լավ եղանակ է, արևոտ եղանակ է, որոշեցին բաս թուր է վերցնել և են ավելի մանրամասն վերցնել քաղաքը։ Միշտ այդ բաս թուրը օգնում է հասկանալ, ինչ ձև է քաղաքը դասավորված, որտեղ ինչ է գտնվում։ Մի խոսքով, հիմա այդ ճանապարհին ենք։ Պրագայի ամրոցն ենք եկել, հանկարծակի, չուզենալով ենք եկել, մենք նենց չի որ, չէ, չուզենալով ասաց է, մենք չենք պատրաստում գալ էստեղ, բայց հանը գնանք տեսնենք ներսի ինչ կա։ Եթե դուք հերթը տեսնեք, այս ամրոց մտնելու համար մենք ուղիղ արդեն երևի մի 30 րոպե ամրոցի շուրջ պտտվում ես, հերթը հլը պտտվում է, չգիտեմ ուր ա գնում։ Նա որտեղից ես քան տուրիստ այս ժամանակահատվածում, որտեղից են գալիս։ Հա բայց տեսանք ամրոցը, բայց ես հերթը անհնարին ա կանգնել, հլ էն կոմ ա պտտվում։ Դրսից լավ ուսնասիրեցին ամրոցը։ Շատ քիչ չի, չաուֆ։
Երևի թե սա ամենատուրիստական մասերից մեկն է, որովհետև այստեղ շատ է մարդիկ։ Եվ իրականում այդ ունիցունը շունչը Պրահայի մի անգամից զգացվում։ Մահարիչ։ Իրա ինչ էի ասում։ Երկու տեղ ենք նստել ռեստորան։ Երկրորդ տեղի։ Բայց որ ասես ռիզերվա։ Մի հատ նստեցին, որ ասի դες լավ տեղը ռեստորանը, որ Օմորնո։ Պաչի, պաչի ջան, մի հատ մամային պաչի։ Որ դրած էր, աթորի նստած էին։ Ասում եմ ձեզ բայց։ Ուրտկետ, առած բաները, ամեն ինչը հետ վերադարձրեց մաման։ Չէ, երկու քուր գնացին ման եկան։ Բայց արդեն ման Ես ոչ չգնայ լավ կա։ Պատմությունն եմ ուզում պատմել, թե ինչից եղավ։ Այս մեր Old Town-ի կենտրոնում իսկապես շատ են տուրիստները եւ նույնիսկ ռեստորաններում նստելու տեղ համարյա չի լինում։ Եվ լանչի ժամին շատ դժվար է լինում գտնել մի տեղ հաց ուտելու։ Իսկ քանի որ մենք տուրիստ ենք, չգիտենք, քաղաքի կենտրոնից դուրս ռեստորանների տեղերը, այսպես որոշեցինք օգնացենք նստել։ Մեկը նստեցինք, դուրներս չեկավ, երկրորդը նստեցինք, այդ էլ դուրներս չեկավ, երրորդը եկավ, եւ Իրինան մեկ էլ հանկարծ հիշեց, որ իր սև պայուսակը չկա, բայց մենք հենց Պրագայի կենտրոնում ենք, որտեղ չեք պատկերացնում տուրիստների ինչ քանակա վարկյանական մտնում ես հրապարակ եւ դուրս գալիս։ Իսկ ինչ այդ նստացինք նաեւ նստարանին, այսպես կակաչներին։ Ես Իրան վեր ֆրանկ տեղից գնացինք, սկսեցինք մանգալ այն նստանին, որտեղ նստած էինք, հետո այն առաջին ռեստորանը, որտեղ նստած էինք, բայց քանի որ մենք հավ ենք, երկրորդ ռեստորանի մասին ամբողջովին մոռացել ենք։ Մի խոսքով մանտրաշ հասկացանք, որ կորցրել ենք Իրինայի կուրտկաներ մեջը։ Եկ նստեցինք, մաման ասեց՝ «Թողեք ես հեսա կգնամ, ման կգամ»։ Այդտեղ էլ ասիկ մամ, դե լավ, մի ներվայնացի ավել, վերջ, արդեն կորցրել ենք, Իրինան համակերպված էր, որ կորցրել ավել, ոչինչ։ Ու երբ որ մաման գնաց, ես ասեմ, իր պատկերացնում ես, մաման պայուսակը ձեռը հետ գա, տեսակ չէ ոնց եղա, մաման պայուսակը ձեռը հետ է գա, դե հիմա ես չեմ դուք եմ, երկու քույր անջատված, այո, մաման է, մաման։ Շատ հետաքրքիր բան է ստացվել այն առումով, որ երեք ստացա մեսիջ Instagram-ով, որ այստեղ Պրահայում կա նաև հայկական ռեստորան եւ Նելին մեզ երեքիս հրավիրեց իրենց մոտ ընտրելու եւ մենք այսօր մեծ սիրով Պրահայի կենտրոնում ուղղակի ուզում ձեզ ցույց տամ, հա, տեսնում եք, Պոմգրանատա, հենց այդպես է կոչվում, ավելի մանրամասն ձեզ հետո կնետացնեմ եւ ինչու ոչ ցանկացնեմ նաեւ Նելիի հետ։ Այնքան հաճելի է, երբ հետեւորդներդ այսքան ուրախալի են լինում եւ սիրալիր եւ ինչու ոչ նաեւ Պրահայում մենք կարող ենք տեսնել մեր հայրենակիցներին ներկայացնել ռեստորանը, որպեսզի բոլորը իմանան, որ այստեղ կա հայկական ռեստորան։ Siro champon de pive Sire ris Iar când kicks gaster ben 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 Siro la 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 Շատ բաներ մեր համար բացասական, բայց շատ բաներ դրական տարբերություն ես։ Իրենք ինչ են արել, իրենց եկեղեցիները չեն ոչնչացրել։ Եվ ամենը պահպանել են, ուրեմն փակելուց առաջ իրենք բոլոր խորանները, բոլոր նկարները հատուկ նյութով, հատուկ լաքերով մերկել են, որպեսզի չփչան։ Հիմի հետ խորհրդային շրջանին արդեն համասկանաց սկսում են մորոքել։ Մենք երեք նաև ծանոթացանք Տեր Բարսեղի հետ, և Տեր Բարսեղ այսօր մեզ բերեց
հայկական եկեղեցին, որը գտնվում է Պրահայի ամենա սրտում, քաղաքի կենտրոնում, ոնց բացատրեմ ձեզ, ինչպես Աբովյան փողոցն է պատկերացրեք Երևանի, այնպես էլ այստեղ, հենց քաղաքի սրտում է գտնվում եկեղեցին. Եվ այն հնարավորություն է ունեցել Տեր Բարսեղը հասնել նպատակին. 2015 թվին մենք ունեցանք մեր առաջին եկեղեցին, հա, Պրահայում, ինչ այդ մենք չունեինք։ Ես չեմ կարող ասել տպավորված եմ, որտեղ ուղղակի հիացած եմ այն մեծ աշխատանքով, որ Տեր Բարսեղն է տարել, և իհարկե համայնքն է մեծ, շատ այնքան սիրում է ամեն ինչ, այնքան համահունչ, ճիշտ, և եթե դուք գտնեք գակ Պրահա, ապա անպայման խնդրում եմ այցելեք մեր եկեղեցին և տեսեք, որ Պրահայի սրտում մենք նաև ունենք մեր հայկական եկեղեցին։ Իսկ հիմա եկել ենք այն վայրը, որտեղ կա մեր հայկական խաչքարը, տեղադրված է, եկեղեցուց ոչ շատ հեռու է, պիտի ասեմ ձեզ։ Ուրեմն այս մույթը, կլորը, Գոշավանքինն է, կենտրոնն է, մելի Գոշավանքի խաչքարն է, սրանք էլ ավանդական հայկական զարդանքանակներ, չկրկնվող զարդանքներում են կանոնքները։ Հավերժության նշանների տարբեր ձեստակներն է, հայկական զարդանքներ։ Հավերժության նշանը փոխվել է, հետո է հավերժության նշանը, խորհուրդը որն է, ես խաչքարի բոցման օրը բացատրեցի, որ նա խորհուրդը, հին խաչքարերի մեջ սա չի եղել հավերժության նշան, եղել է Ադամի գանգը, եթե նայեք հին խաչքարերը գանգն է, մեջտեղը խաչ վերևը երկնային արքայությունը, Հայրաստված, Սերոփենել, Կերոփենել, որն է խորհուրդը, ուրեմն է Քրիստոսին, որ խաչում են, ասում է Ադամի գանգի վրա են խաչում իրան, կարապնատերի է կոչվել են, որտեղ խաչել են, որտեղ եղել է Ադամի գերեզմանը, գանգը թաղված այնտեղ, այսինքն դրա մեծ մեծ խորհուրդ կա, Քրիստոս եկավ մարդկանց մեղքերի համար, չէ, այսինքն Ադամը մահվան խորհրդանիշն էր, ներքևը գանգը, փրկությունը Քրիստոսով և երկնային արքայություն, այսինքն մահվանից դեպի հավերժություն կյանք տանող ճանապարհը Քրիստոսով է, այս խորհուրդն է, այսինքն մահվանից դեպի կյանք տանող խորհուրդը, իրեն բան աստվածաբանություն ենք համարում։ Եկել ենք Զլատո ուլիչկա, հենց այդպես է կոչվում, Լիլիպուտների փողոց են ասում, շատ նեղ, հեսա բարձրանանք հասնենք, նաև ձեզ հետ կկիսվեմ։ Լավա, որ մենակ չես, լավա, որ մեծ քույրիկից հետ ես, կտոմսն առնում, դու պատերի տակ ուստում հանգստանում ես, որտև էլ ուշ չունես կանգնելու։ Մայիսի մեկը նաև ուզում է ասել, որ իրենց մոտել է ոչ աշխատանքայինով և շատ լոնգ ուիքենդ են ունեցել և շատ տուրիստներ, այս օրերին նաև եկել են Պրադա։ John Lennon-ի պատը հենց այդպես է կոչվում։ Եվ մենք վերադարձանք Վիեննա։ Մի բան պիտի ասեմ, որ Պրահաքաղաքը շատ ավելի ջերմ, շատ ավելի սիրուն և հեքիաթային է։ Ես միշտ ասել եմ, որ Վիեննան այդքան էլ չեմ սիրում, հիմա շատերը կասեմ ինչու, բայց այդ ջերմությունը Պրահայի նման չի զգացում, այստեղ պարզով շատ բան կա տեսնելու, հրաշալի քաղաք է, բայց Պրահան իրականում հեքիաթային է, բարև ձեզ, բարև ձեզ։
Գրազ են գալիս։ Չոր, չգիտեմ։ Ի բայց ինչ, հա, բայց ինչի վրա է գրազ գալիս։ Ցանկության։ Հա, ցանկության։ Հա, եկեք կտրեմ։ Ահա։ Аэропортում նստած գրազ են գալիս։ Ես սկրվելու։ Որո՞, նյուժելի դուք աչկաչով լավ գույները չեք տարբերում։ Միրը գույները չեք տարբերում, բայց լավ չափերն է։ Նայ, նայ։ Չափերն էլ չեք տարբերում։ Լավ է տեսար, չէ՞։ Ահա։ Ավարտվեց մեր շրջագայությունը Եվրոպայում։ Պրահա, Վիեննա։ Լավ ժամանակ անցկացրեցինք։ Իհարկե։ Լավ, արդեն հերիք է, ժամանակն է գնալ երեխաների մոտ։